Դեկտեմբերի 25-ին Կիրակի օրը տեղ ունեցավ Գորիս համայնքի ավականու արտահերթ նիստը։ Օրակարգային հարցերը 5-ն էին, որից 2-ը վերաբերում էին Գորիս համայնքի 2017 թվականի բյուջեի եւ հնգամյա զարգացման ծրագրի հաստատմանը։ Թե ինչներ պատճառը, որ տարվա ֆինանսական գլխավոր փաստաթուղթը քննարկվում է ոչ աշխատանքային օրով եւ արտահերթ նիստով, Գորիս համայնքի ղեկավար Վաչագան Ադունցը մեկնաբանում է. Տարին ավարտվում է ծանրաբեռնված օրերն ավականու անդամների խնդրանքով է օրը նշանակվել, որը իրենց աշխատավայրերում ևս խնդիրներ չառաջանան։ Թեև օրակարգային ծավալուն հարցերը ենթադրում էին բուրըն քննարկումներ և լուրջ հարցադրումներ, այնուամենայնիվ նիստին ներկա անդամները մեծամասամբ պասիվ էին։ Ավականու անդամ Արմեն Մկրտչյանը հետաքրքրված էր. Քարահունջը համայնքապետարանի շենք ունի, երիտասարդական մշակութային կենտրոններ, այլ հաստատություններ, որոնք նորոգված են, տեխնիկապես հագեցված, բայց հաստիկները կրճատվել են և պահպանության խնդիր է առաջացել։ Մշակույթի տուն, հավաստենյակ, գյուղապետարան, երիտասարդական կենտրոն, ես զարմանում եմ, ինչպես կարելի է այս ամբողջ չհաշված, որ այդ մնացած օրերին է տարվա այն փողոցը, ասենք, ավտոթում ասա, միա քաղաքը չկար, օրինակ ես օպերատոր աշխատում, ասենք օպերատոր, օպերատոր, ոնց ասեմ, ներկած արի այստեղ մաքրի, մենք սեմինար ենք անում, ինձ համար մի քիչ անտրավաբանական։ Ես առաջարկում եմ ինստիտուտում ակտիվ քննարկումներ բոլորիս և վարչական ներկայացուցիչների և բնակիչների և ձեր մասնակցությամբ։ Մենք այդ 51 միլիոն դրամ պարուսնային ֆոնդը նախատեսում ենք հետագայում ձեր հետ միասին հունվարին բյուջեի անդրադարձանելու դեպքում կորոշենք այդ պարուսնային ֆոնդը ինչքանով իջեցնել և ուղղել ինչ հաստիկների կամ ինչ աշխատանքների։ Ես էլ եմ կտրում, որ ճիշտ եք ասում, և այդ խնդիրը մենակ կարողանում չի, բոլոր բնակավայրերում են նման խնդիրներ կան։ Մենք իրար հետ ձեր հետ միասին բոլորովս նաև ակտիվ բնակիչների քննարկենք, ինչ ենք նախատեսում, ինչ ենք ուզում մեկ տվյալ համայնք ունենալ, ինչ հաստիկ կամ ինչ աշխատանք կատարելու համար։ Հունվարի անդրադարձի ժամանակ, բյուջեի հաստատման ժամանակ մեկ պարուսնային ֆոնդից կհանեք այդ մասով ու կնախատեսենք տվյալ ուղղությամբ։ Օրակարգային բոլոր հարցերի նիստի ներկա գտնվող ավականու 11 անդամները կողմ են քվյարկել։ Հետաքրքրական էր, որ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը ավականու անդամները մի քանի րոպեի ընթացքում հաստատեցին, առանց որևէ քննարկման կամ հարցադրումների։ Մեր նկարահանող խմբի հարցին, թե 2017 թվականի բյուջեն տնտեսական զարգացման ինչ հեռանկարներ է ստեղծում խոշորացված համայնքների համար, սոցիալական ոլորտը որքանով է հաշվի առնվել բյուջեն կազմելու ընթացքում, Վաչագան Ադունցը նշեց. Հարցերը ծավալուն են, ենթադրում են խորքային պատասխաններ, նաև ավելացրեց. Աշխատատեղ է ստեղծվում, սոցիալական վիճակ է ստեղծվում։ Ինչ վերաբերում է հնգամյա զարգացման ծրագրին, թե որքանով է այն ներառելու խոշորացված համայնքների համաչափ զարգացումը, Գորիս համայնքի ղեկավարն ավելացրեց. 2017 թվականին խոշորացված համայնքի առաջ տարին մենք փորձել ենք խոշորացված համայնքը, մեր միասնականից համայնքը նախ տանել համաչափ զարգացման նման տեսակետից, այսինքն պետք է բոլոր բնակավայրերը ունենան համաչափ զարգացում, և բացի դրանից 2018 թվականը մեր բազմաթիվ ծրագրերի մեկնարկային տարի է։